Եվ այսպես հարգելի բարեկամներ, քիչ առաջ աղմկահարույց նոր տեղեկություն, որ իրար է խառնել ամբողջ թուրքական եւ ադրբեջանական մամուլը։ Սենսացիոն նոր տվյալներ են հայտնի դարձել Չեչնիայի նախագահ Ռազման Կադիրովը իր հատուկ ջոկատայինների հետ մտել էր Հադրուտ եւ այնտեղ իսկական իրարանցում ստեղծել պատժելով որոշ ադրբեջանցիների բացառիկ եւ ուշագրավ նոր մանրամասներ։ Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, Չեչնիայի ղեկավար Կադիրովը Ռուսաստանի Դաշնության ղեկավար Պուտինին նվիրված այնպես, ինչպես որ իր հարազատ հորը եւ Պուտինի յուրաքանչյուր հրաման Կադիրովի համար առնվազն օրենք է։ Եվ նա թե իր կյանքը ու թե իր ենթակաների կյանքը պատրաստ է զոհաբերելու հանուն Ռուսաստանի ղեկավար Պուտինի եւ առհասարակ Կրեմլի։ Չխորանալով Կադիրովի եւ Պուտինի անձնական հարաբերությունների շուրջ, պետք է նշել միայն, որ Կադիրովը իսկապես Պուտինի ամենանվիրված եւ վստահելի աշխատակիցներից, գործընկերներից մեկն է, ով նաեւ ջերմ հարաբերություններ ունի Վերչինիս հետ։ Եվ Պուտինը բոլոր այն կարգադրություններն ու գործողությունները, որ ի պաշտոն է, չի կարող հրապարակայնորեն անել, նա դրանք հանձնարարում է Կադիրովին, ով մեծ սիրով եւ հոժարակամությամբ կատարում է Պուտինի նմանատիպ հրամանները առանց ավելորդ աղմուկ անելու։ Սակայն այս դեպքը այնպիսի հնչեղություն է ստացել, որ աննկատ չի մնացել։ Հատկապես վերջին շրջանում ադրբեջանցիների կողմից հաճախ է նկատվում սադրանքներ ոչ միայն Հայաստանի Հանրապետության հայ զինվորների հանդեպ, այլև Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորքերի նկատմամբ։ Ադրբեջանցիները իրենց սպահում են իսկական սանձարձակի պես և փորձում են Արցախային հայտվածներում, որոնք որ այժմ գտնվում են իրենց վերահսկողության տակ, իրենց դրսևորել և զգալ որպես այդ տարածքների իրական տերերը, մոռանալով, որ այնտեղ է տեղակայված նաև թե հայկական ջոկատները ու թե նաև ռուս խաղապահ ուժերը, և բնականաբար անցնել ռուսների վրայով այնտեղ առնվազն չի լինի։ Բազում անգամներ է եղել, երբ կոնֆլիկտը փորձել է հարթել Մուրադովը կամ էլ ռուսական խաղապահ զորքերի այլ հրամանատարներ, սակայն ադրբեջանցիները ոչ մի կերպ չեն ցանկանում յուրաքանչյուր հարցը լուծել բանակցային լեզվով և դիմում են սադրանքի և ուժի լեզվին։ Եվ ահա, բարեբախտաբար ադրբեջանցիների նման գործողությունն ու վերաբերմունքը անպատասխան չի մնացել։ Շատ ադրբեջանական գայքեր գրում են, որ ընդամենը օրեր առաջ, երբ Արցախում փոխվել էր ռուս խաղապահ զորքերի հրամանատարը Մուրադովը և նշանակվել էր նոր գեներալ, հենց այդ ժամանակ էլ սկսվել են հիմնական սադրանքները ուղված ռուսների դեմ։ Իհարկե ադրբեջանցիները այդ ամենը ներկայացնում են, որ իբրև թե ռուսներն են փորձում այնտեղ իրենց տարածքի տերը զգալ և կարգադրություններ ու հրամաններ տալ ադրբեջանցիներին, բայց իրականում բոլորին էլ պարզ, որ Ադրբեջանը հակված է գնալ սադրիչ գործողությունների։ Եվ ահա, երբ տեղի ունեցել հրամանատարության փոփոխություն, ադրբեջանցիները հերթական անգամ փորձել են այնտեղ որոշակի իրարանցում և կոնֆլիկտային վիճակներ ստեղծել։ Կրեմլը, չցանկանալով դրան տալ քաղաքական հնչեղություն, դիմել է Կադիրովին, որպեսի վերջինս առանց որևէ աղմուկի լուր գնա այնտեղ և լուծի ստեղծված հարցերը։ Եվ ահա հերթական մի սկանդալից հետո, երբ ադրբեջանցի զինվորականները վեճ և քաշքշուկ են ունեցել ռուս խաղապահների հետ, այդ ժամանակ էլ հենց Կադիրովի ջոկատը նրա գլխավորությամբ շտապ մեկնել է Հադրուտ։ Այդ ամենը կատարվել է խիստ գաղտնի կերպով, սակայն ադրբեջանցիները, որ նախկինում ունեցել են շատ խիստ և կոնկրետ պայմանավորվածություն, որ չպետք է որևէ արտահոսք լինի այդ այցի մասին, չեն կարողացել իրենց բերանները փակ պահել և արդեն իսկ ամբողջ Թուրքիայով Ադրբեջանով
բողոքում են, թե Ռուսաստանից ու թե նաև անձնապես Կադիրովից այն բանի համար, որ նրա ջատուկ ջոկատայիները իսկական դաս են տվել ադրբեջանցիներին։ Կադիրովի և նրա տղաների ձեռքերը կապված չեն եղել ոչ մի խաղապա գործողություններով, ու նրանք կարողացել են ըստ արժանավույնս պատժել ադրբեջանցի այն զինվորականներին և նրանց հրամանատարներին, ովքեր որ ստեղծել են այդ սադրիժ գործողությունները։ Մեկ այլ կարևոր թեմայով, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դուշանբեում մասնակցել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստին, որին մասնակցել են նաև Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, Ղազախստանի նախագահը, Տաջիկստանի նախագահը, ինչպես նաև Ղրղստանի նախագահը։ Հանդիպանը ներկա եղել նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, իսկ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը նիստին մասնակցել է հեռավար կարգով։ Օրակարգում ընդգրկված հարցերը ՀԱՊԿ առաջնորդները քննարկել են նախ նեղ կազմով այդ նիստում, որում ունեցած իր խոսքում վարչապետ Փաշինյանը անդրադարձել է Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Իր խոսքում վարչապետը մասնավորապես նշել է. Պետությունների հարգելի ղեկավարներ, նիստերի միջև ընկած ժամանակահատվածում ՀԱՊԿ հավաքական պատասխանատվության գոտու պարագծով մենք արձանագրում ենք մարտահրավերների և սպառնալիքների նոր դրսևորումներ։ Մեր տարածաշրջանն այսօր կանգնած է շատ կարևոր փոխակերպումների շեմին։ Քաղաքական կամքի և իմաստության դրսևորման պարագայում դրանք կարող են փոխել ներկայիս պատկերը և բերել տարածաշրջանում իրական խաղաղության պայմանների ձևավորմանը։ Մեր կառավարությունը իր գործունեության ծրագրում նպատակ է դրել բացել երկրի և տարածաշրջանի խաղաղ զարգացման նոր դարաշրջան։ Եվ մենք, հաղթելով այս տարվա հունիսին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրություններում, ստացանք այս հիմնարար նպատակին հասնելու մանդատը։ Ինչպես ենք մենք պատկերացնում այդ նպատակին հասնել երկխոսության ճանապարհով, թշնամության մթնոլորտի աստիճանաբար հաղթահարման ճանապարհով, ինչը ցավոք գոյություն ունի մեր տարածաշրջանում և տարածաշրջանային բոլոր տնտեսական ու տրանսպորտային կոմունիկացիաների բացման ճանապարհով։ Այս համատեքստում չափազանց խիստ կարևոր է այն պայմանավորվածությունների իրականությունը և իրականացումը, որոնք ամրագրվել են Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի եռակող հայտարություններով, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ հավաքական նիստու իր խոսքի սկզբում։